Բարի երեկո, դուք դիտում եք բաց հարթակ այսօր իմ հյուրը քաղաքագետ հարություն Մկրճյանն է, բարի երեկո, պարոն Մկրճյան։ Եվ այսպես Արցախից հաստատեցին, որ ադրբեջանի ադրբեջանական կողմի հետ հանդիպումը ելել ռուսական կողմի միջնորդությամբ։ Շատ հակասական կարծիքներ հնչեցին այս arrangement-ի համար, բայց Լաչինի Միջանցքի ծածման arrangement-ով որևէ առաջընթաց չկա։ Հանդիպումից հետո հայտարարել է անվտանգության խորհրդի նիստում հայտարարել է Արցախի նախագահը։ Նախ կցանկանայի մեկնաբանել։ Բարի երկուձ, շնորհակալ եմ հրավերի համար։ Անկախ ամեն ինչից, ես բացրեմ գնահատում Արցախի իշխանությունների եւ Ադրբեջանի իշխանությունների երկխոսությունը, որ արդեն իսկ գրանցվել է եւ փաստ է։ Ու արդյունքները պետք է հեթագայում ժամանակի ընթացքում Արցախյան կոգմը, Ադրբեջանական կոգմի հետ բանակցելու արդյունքում ապահովվի։ Էստեղ մի կարևորը ընդգծում եմ ուզում կատարել եւ կոչ անել Արցախի իշխանություններին, որտիսի որքան հնարավոր է այդ բանակցությունները տեղի ունենան երկկողմ ծեաբ çapով եւ ադրբեջանցի պաշտոնյաների հետ ուղիղ բանակց են արցախի պաշտոնյաները առանց միջնորդ պետությունների, տվյալ դեպքում ռուսաստանի դաշնության, որովհետեւ յուրաքանչուր միջնորդ, յուրաքանչուր բանակցություններում փորձում է իր շահը այնտեղ գտնել եւ իր շահը այնտեղից փոկել։ Ու նոեմբերի 9-ի հաստատուղթը մեր աչքիտակ ունենալով, ստեղծված ստատուս քվոն տարածաշրջանում եւ արցախյան հատվածում հաշվի առնելով, այո Արցախի իշխանությունները ժամանակն է որ խոսեն իրենց քննիվների շուրջ, իրենց տեսլականը ներկայացնեն ադրբեջանական կողմին եւ այստեղ մի փոքր հայկական կողմը Հայաստանի Հանրապետությունը կարողանա շունչ քաշել եւ իր անվտանգային, այսպես համակարգը ճարտարապետությունը ձևավորել ու փորձել նոր Ռազմական դաշնակիցների ներգրավել Հայաստանի Հանրապետությանը։ Իսկ դուք ասում եք, որքան հնարավոր է շատ հանդիպումներ լինեն, շատ երկխոսություններ լինեն, բայց այ դու ամենայն եւ անվտանգության խորհրդի նիստում Արցախի նախագահ հիշեցրեց, որ հունվարի 17-ին Ադրբեջանն արքելափակել է Հայաստանից Արցախը սնուցող միակ գազամատակարարման գազամատակարարման խողովակը, այսինքն ստացվում է, որ ամեն դեպքում հանդիպումից հետո չնայած պետք է ավելի շատ հույսեր լինեն, բայց հանդիպումից հետո բոլորովին այլ իրավիճակ է ստեղծվում։ Ես սուզվում խնդրել Արցախի նախագահին եւ Արցախում առհասարակ իշխանական էլիտայում գտնվող բոլոր անդամներին, ովքեր ունեն տեղեկություններ թե ինչ են բանակցել ադրբեջանական կողմի հետ, բաց են փակագծեր ու ներկայացնեն առհասարակ աշխարհասփյուր հայությունը եւ հայ հանրությունը, թե ինչ են բանակցել ադրբեջանի հետ եւ ադրբեջանական կողմը ինչ պահանջներ է դրել այդ բանակցություների ընթացքում։ Ես կարող եմ ենթադրել, որ օրինակի համար ադրբեջանական կողմը Արցախյան կողմին ընդդում պահանջ ներկայացրել, որ պիսի Հայաստանի Հանրապետությունը դրամադրի Ադրբեջանի համանման միջանց, ինչպես նաեւ Աչինի միջանցը Սյունիքով անցնող։ Ա, Դատելով պաշտոնական հայտարարություններից, Հայաստանի Հանրապետության իշխանությունների մասով, առհասարակ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարի հայտարարությունները, երբ որ համադրում ենք էսպես, մենք տեսնում ենք, որ այո, ադրբեջանական կողմը խնդիր է դրել Հայաստանից փոկելու համանման միջանց, ինչպեսին լաչինի միջանցքն է, եւ այդ միջանցքը պիտի անցնի Զանգեզուրով կամ Սյունիքով։ Ու այստեղ մեկ այլ հանգամանքի վրա եմ բոլորի ուշադրությունը ուզում հրավիրել, որ շահառու կողմ է հանդիսանում միջանցքի, նայev Ռուսաստանի Դաշնությունը։ Ու այս խնդրի ամբողջ փաթեթը, եթե մենք վերցնենք ու հատի-կատի դիտարկենք, տեսնում ենք, որ թե ռուսական կողմը, թե ադրբեջանական կողմը, սրանք գումարվում են եւ երրորդ թուրքական կողմը շահագրգռված են սունիկով միջանցք անցկացնելուն եւ այդ միջանցքով ռուս-թուրքական տանդեմի կապվելուն ու այստեղ է որ խնդիրները վեր են հառնում ու Հայաստանի Հանրապետությունը բազմիցս նշել է որ պատրաստ չէ այդպիսի զիջումների եւ դա իր համար կարմիր գիծ է ու այստեղ է որ Արցախը պիտի իր մասով բանակցի ու փորձի ելքեր գտնեն հատկապես որ Արցախում շատ պաշտոնյաներ հատուկ կնշեմ պետնախարարի անունը Ռուբեն Վարդանյանը բազմից էս նշել է որ Արցախը անկախ պետություն է եւ Արցախն ինքն է որոշում իր ապագան եւ ընդཐུព Արցախը հայաստանի հանրապետությունից շատ ցնցին ֆինանսական օկտնություն է ստանում այս համատեքստում հարգելի արցախցիներ գնացեք եւ բանակցեք ադրբեջանի հետ դա միայն լավ արդյունքներ կարող է գրանցել որովհետեւ յուրաքանչյուր բանակցություն կանխարգելում է հետագա ռազմական գործողությունները եւ պատերազմական գործողությունները ձեր դեմ հանդիպումից հետո ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը նույնպես հայտարարել է որ տեղի է ունեցել Ստեփանակերտ-Բաքու Ստեփանակերտ եւ Բաքվի ներկայացուցիչների միջեւ հանդիպում ռուսական կողմի միջնորդությամբ բայցի տարբերություն Արցախի նախագահի Սերգեյ Լավրովը հույս հայտնել է որ առաջիկա օրերին լաչինի միջանցքի ֆնտիրը կկարգավորվի այս հակասական տեղեկությունները Արցախի եւ Մոսկվայի ինչովքը ինչպես կ ռուս-ադրբեջանական կողմերը ռուսաստանը եւ ադրբեջանը ուղիղ պատասխանատու են ճանապարի փակելուն ու այս եթե կողմերից մեկը տվյալ դեպքում ռուսաստանի դաշնությունը հայտարարում է որ մոտ օրերս կհանգուցալուծվի խնդիրը ինչպես լավրովն է նշում ապա իմ կարծիքով լավրովը ունի պայմանավորվածություններ արդեն իսկ ադրբեջանի քաղաքական 엘իտայի հետ եւ գնալու են ճանապարհի բացմանը։ Ես բազմիցս նշել եմ, որ ճանապարհը ուշ է շուտ բացվելու է եւ միջազգային համարությունը քաղաքագիրտ աշխարը մեր օրերում ցույց են տալու նոր ցեղասպանություն։ Բայց մենք باحվում ենք ճանապարհը բացվելուց հետո մեկ այլ խնդրի հետ ու բախվում ենք այդ խնդրի հետ, դա Ալիևի եւ Ռուսաստանի իրենց առաջ դրված մինիմում խնդիրն է Արցախը հայաթապելու։ Տեսնում ենք մոտավորապես արդեն 40 օր Ադրբեջանը շրջափակման Արցախը շրջափակման մեջ է ու այս ընթացքում մարդկանց մեծ ավելի է խորանում վախերը Արցախում ապրելու։ Մարտիկ շարունակում են մտածել արդյոք անվտանգ են լինելու ճանապարը բացվելուց հետո Արցախում իրենք եւ արդյոք ճիշտ չի լինի գոնե կանած եւ երեխաներին Արցախից անելու։ Տեսեք, մենք իրականում այո ահմուկ ենք բարձրացում միջազգային Ա, լայն շրջանակների են փորձում քննդրի շուրջ համախմբել, ներգրավել, բայց Ադրբեջանը փորձում է շատ մինիմալ քննդիր իր համար լուծել։ Դա Արցախը հայաթապելու քնդիրն է առաջին հերթին։ Լավրովն իր ասուլիսում նաև ասաց, որ Ադրբեջանը հայկական կողմին մեղադրել է Լաչինի միջանցքով ականներ տեղափոխելու համար ու նաև ասաց, որ ռուսական խաղապահ զորակազմը ու ունի բոլոր հնարավորությունները ստուգելու ցանկացած տրանսպորտային միջոց արգելված ապրանքներ տա արկելված ապրանքների տեղափոխումն արկելելու թույլ չտալու համար այսինքն արդյոք սա իրանից ենթադրում է որ այս ամենը արվում է նաև հենց այդ տարածքում նոր մաքսայքե տեղակայելու համար իհարկե էկոակտիվիստների տակ թակնված ադրբեջանի հատուկ ճանապարհության ներկայացուցիչները երբոր արդեն 1 ամսից ավել է ճանապարհին կանգնել ու ինչ որ հանգի քնքին են բարձրացնում բնապահպանական քնքիներ են բարձրացնում ակնհայտ էր, որ դա այդպես չի եւ նպատակը շատ ավելի հեռուն է տանում։ Արդեն ճանապարհը փակելուց 5 օր անց ադրբեջանական կողմը նույն էկոակտիվիստները փորձում էին քաղաքական պահանջներ առաջ քաշել, ըստուբ մաքսակետի տեղադրում, ըստուբ Արցախի քաղաքացիներին ադրբեջանի քաղաքացիություն շնորհելու հարցի առաջ քաշում ու այս համատեքստում ակնհայտ է որ այո ռուս-թուրքական, ռուս-ադրբեջանական տանդեմը ես անդի թեմ սա շեշտելու, խնդրում եմ նաև այն դաշտում գործող մեր քաղաքական դաշտում գործող այն պրո-ռուսական ուժերին թող ըմբռնումով ու մոտենան, սակայն Հայաստանի հանրությունը պետք է տեղյակ լինի եւ Հայաստանի հանրությունը պետք է անդի սրա մասին խոսի, որ ճանապարը փակվել է ռուս-ադրբեջանական տանդեմի կողմից եւ մնացյալ ացանցյալ բոլոր պահանջները առաջ քաշվող առաջարկները դա համաձայնեցված է ամենաքիչը համաձայնեցված է պաշտոնական մոսկվայի հետ իսկ չէ կարծում որ այս դեպքում մաքսակետ տեղակայել արդեն նշանակում է զիջում արցախի կողմից եւ ինչ երաշխիք որ հետագայում այդ մաքսակետում նաեւ ադրբեջանական ներկայացուցիչներ ադրբեջանցի ներկայացուցիչներ չեն լինի տեսեք այսօր լաչինի ճանապարհին անգամ ադրբեջանցիներ են Այն ճանապարհին, որը նոեմբերի 9-ի փաստաթղթով առնվազն 5 կիլոմետր լայնությամբ վերահսկողությունը պետք է լիներ բացառապես ռուս ղաղապախների ձերքի տակ։ Մենք տեսնում ենք, որ կողմերից երկուսը շեղվել են նոեմբերի 9-ի փաստաթղթից։ Այստեղ է շան գլուխը թաղված, ու այո, բացառված չէ, որ նաև մաքսակետ կլինի, բացառված չէ, որ այդ մաքսակերտը par beraber կփակվի։ Գիշերային ժամերին չի աշխատի։ Թույլ կտա միայն ելքը, բայց ոչ մուտքը արցախ, ոչինչ բացառված չէ սիրավիճակում։ ու քանի՞տեր արցախից հնչում են կոչեր էլիտայի արցախից, հնչում են կոչեր, որ պետք է ռուսական խաղապահներին տրամադրվի միջազգային մանդատ եւ իրենց տարածաշրջանում որոշողը պետք է լինեն բացառապես ռուսները, արցախցիները պետք է պատրաստ լինեն նմանատիպ գործողությունների եւ օղակի նեղանալուն հետս էտե։ Իվերջո, այս ուժեր են, ուժերն են, որոնք իրականացրել են Արցախում գալցու օպերացիան եւ հիմա եւս այս պահին տեղի ունենում գալցու ու օպերացիայի շատ ավելի փափուկ տարբերակ՝ դակնված երկու ակտիվիստների ճակերտաբորտի կունքում ու խնդիր է դրված, ինչպես Նախիջևանը, ինչպես փորձեր արվում Սյունիքը, նաեւ հիմա Արցախը արդ հասարակ հայաթափելու ու Ադրբեջանի հանձնելու։ Բայց սրան զուգընթաց մենք նաեւ տեսնում ենք միջազգային հանրության հայտարարությունները ยุโรป խորհրդարանի երեքwahatiտարությունը ձեզ բառ օրինակ որ այո կը արցախյան հարց գալերնային Ղարաբաղ ինչպես Ալիևը հակառակն է պնդում եւ գալաչինի միջանցք որտեղով պետք է լինի անխափան մուտք եւ ելք եւ անխափան կապ մայր հայաստանի հետ Տեսակ քննարկումը, քանի որ խոր, խոսեցի Եվրոխորհրդարանի քննարկումից, քննարկվում է նաև Եվրոպացի դիտորդների, Ղազախստանի դիտորդների ավելի երկարաժամկետ տեղակայումը Հայաստանի Հանրապետությունում, բայց երկարաժամկետ այդ դիտորդական առաքելության հետ կապված Սերգեյ Լավրովն ասաց, որ Ադրբեջանի հետ ճահմանին Եվրամիության դիտորդական առաքելության տեղակայումը կարող է հակաարցյունավետ լինել։ Սիրելի ժողովուրդ, Լավրովի այս հայտարարությունից հետո Կոչեման ու պատրաստ լինենք նոր էսկալացիային։ Ուղիղ եմ ասում, ես չեմ սիրում առության հետ հանելուկներով խոսել։ Ինչ է նշանակում՝ հակաարτσունավետ լինել։ Այսինքն դիտորդները գալիս են ճաման, որտիսի նվազեցնեն լարվածությունը հայ-ադրբեջանական ճամանին եւ հետագայում հողնախա պատրաստեն խաղաղ բանակցությունների միջոցով խնդիրները լուծելու։ Սա �Նշանակում է մի բան, որ ադրբեջանական կողմը ռուսական կողմի թողտվությամբ, ինչպես դա եղավ սեպտեմբեր 13-ին Սյունիքում, որովհետև բոլորը գիտեն, հա, որ ռուսական կողմը իր զորքերը հետ է քաշել սեպտեմբերի 13-ի հարցակումից առաջ։ Անսեն դիտորդներ են լինելու պարոն Մկրտչյան, այսինքն որ նրանք պարզապես արձանագրելու են փաստերը։ Այս դեպքում հակառակը չի արդյոք ստացվում, որ իրեն գալիս են ինչ որ առումով անվտանգ է լինում Հայաստանի Հանրապետությունը, որով հետև լինում են եվրոպացի դիտորդներ։ Ինչու, ինչու է կանխատեսում էսկալացիա։ Դե Լավրովն ասում է, որ սա կարող է ունենալ հակառակ արդյունքը։ Իսկ եթե Լավրովը ասում է, ապա Լավրովը կփորձի նաև ադրբեջանական կողմին դերթել որպեսի հարցակում տեղի ունենա եւս մեկ անգամ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի վրա։ Շատ ողբալի է սա։ Իսկ եվրոպացի նույն դիտորտները, իգիտություն Սերգեյ Լավրովը նաեւ տեղակայված են Վրաստանի կողմից Ռուսաստանի Դաշնության սահմանին եւ ինչու՞ Ռուսաստանի Դաշնություն այն ժամանակ, երբ որ տեղակայվում էին նույն այդ դիտորտները Վրաստանում, չէին հայտարարում կամ չէին գնում իրավիճակի սրմանը, որը փորձում են իրականացնել մեր տարածաշրջանում մեր դեմ։ Այս ամբողջը մի բանի համար է արվում, որปիսի Հայաստանի Հանրապետությունը քաշտան նյութենական պետություն կոչված այդ ճարիքի կազմակերպության մեջ եւ Հայաստանի Հանրապետությունը զրկել ինքնիշխանությունից եւ սուվերեն պետական կառավիճակից։ Սա հստակ է։ Մոսկվայից նաեւ հնչում ենտեր հայտարարություններ, որ հապկը դերևս պատրաստ է առակելություն երբ որ հնչում են պաշտոնական հայտարարություններ Բրյուսելից, որ Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի սահմանին կտեղակայվեն Անզեն դիտորդներ, սրան հակառակ Ռուսաստանի Դաշնությունը, ՀԱՊԿ-ը անգամ Հայաստանի Հանրապետության սահմանները չէն ճանաչում։ Սրան հակառակ Անընդհատ մենք տեսնում ենք համակտի կերպով արեմտյան շրջանակներից ու եվրամիությունից միացյալ նահանգներից Ֆրանսիայից ուղիղ հայտարարություններ, որտեղ մեղադրում են Ադրբեջանին հարցակվելու Հայաստանի Հանրապետության վրա որտեղ ընդգծվում է որ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից մի հատված ադրբեջանական կողմը արդեն իսկ օկուպացրել է եւ պետք է իդ քաշի զորքերը Հայաստանի Հանրապետության տարածքից ու այս համատեքստում երբ որ ռուսական կողմը անամոթաբար հայտարություններ է անում ու փորձում քաղաղության աղավնու դերը ստանձնել տարածաշրջանում գիտեք մեզ մեր հանդեպ սա անկեղծ չէ եւ մենք այլևս պիտի գնահատական տանք սրան անընդհատ զամանային լարվածություններ նոր մարդկային կյանքերի կորուստներ նոր տարածքային կորուստներ նոր զիջումների պարտադրանքներ կուլիսներում մենք այսպես երկար շարունակել չենք կարող մենք այս շքեղությունը մենք ցույց տալ չենք կարող Ա, Հայաստանի իշխանությունը բազմիցս հայտարարել է որ թույլ չի տալու Հայաստանի տարածքով որևէ միջանցք։ Խոսքը բնականաբար Զանգեզուրի միջանցքի մասին է, իսկ Վարչապետը բարբերաբար հայտարարում է որ Պրահայի պայմանավորվածությունների հիման վրա պատրաստ ենք ցերագրել խաղաղության պայմանագիրը։ Եվ ասաց որ Սադրիչ հայտարարություններով եւ գործողություններով Ադրբեջանի նպատակն է վիճեցնել խաղաղության գործընթացը, տապալել խաղաղության պայմանագրի հնարավոր ստորագրումը։ Հայն ինչի մասին մենք խոսում էինք ցեզ հետ, որ տարածաշրջանում փորձ է կատարվում նոր էսկալացիա հրահրել, ու Վարչապետը բազմից էս, Լաչինի միջանց կփակվելուց անմիջապես հետո իր հրապարակային խոսքում անընդհատ այո տարել է այս թելը, որ ադրբեջանական կողմի կամ ծպտյալ կողմերի, ինչպես նաև Վարչապետը նշեց իր խոսքում, հա, գույսը բառացի չհնչեցրեց, ես, բայց ամեն դեպքում միտքը սա էր, որ կան կողմեր, ովքեր փորձում են տարածաշրջանում կրակ բորբոքել ու այդ կողմերի բուն խնդիրը Հայաստանի Հանրապետությունը զրկելն է ինքնիշխանությունից հիմա ֆունդամենտալ պահանջ է ադրբեջանի համար Զանգեզուրի միջանցքը Հայաստանի Հանրապետության իշխանությունները այո բազմիցս են նշել որ չեն տալու այդ միсси միջանցք որևէ պարագայում չեն տալու միջանցքը վերցնելու մի ճանապարհ կա նայեթե չեմ սխալվում varcharpetն է մի անգամ իր ելույթներից մեկում նշել դա Երևանը գրավելն է դա թող հասկանան ռուսները, դա թող հասկանան անկարայում նստած թուրք-պաշտոնյաները, դա թող հասկանան նաև բաքվում։ Իսկ ինչ վերաբերում է խաղաղության պայմանագրին, ես ինքսել որպես ժարկային քաղաքացի միանշանակ կողմ եմ հարևանների հետ կարգավորված հարաբերությունների, խաղաղ համակեցության կանոններով մեկս մյուսի հետ ապրելուն։ Բայց տեսնում ենք, չէ՞, որ ադրբեջանական կողմ անընդհատ առավելապեստական հայտարություններ է անում, նկրտումներ ունի անգամ Երևանը գրավելու ու այս համատեքստում խոսել խաղաղության պայման, խոսել միշտ է պետք։ Հայաստանի Հանրապետությունը պարտավոր է խոսել պայման խաղաղությունից եւ խաղաղության պայմանագրից։ Բայց խաղաղության պայմանագիրը կնքելուց հետո եւս պետք է լինեն միջազգային երաշխիքներ, որ այդ պայմանագիրը կնքելուց 3 ժամ հետո օրինակի համար Ադրբեջանը նոր ռազմական էսկալացիա հայաստանի Հանրապետության նկատմամբ չձեռնարկի։ Իսկ այդ միջազգային երաշխավորը հավաստիացնում եմ ձեզ նոեմբերի 9-ի հաստատուղթը բոլորիս համար վկա չի կարող լինել Ռուսաստանի Դաշնությունը։ Լավ, պարոն Մկրջյան, ամփոփելով զրույցը, իհարկե, ի՞նչ է կարծում, «Խնդրի լուծման բանալին, բանաձևը որն է» Լեռնային Ղարաբաղում այսպես Լաչինի միջանցքի ծածկման, Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամ թույլ չտալու չխորացնելու համար։ Ինչ անել։ Միայն Բաքու Ստեփանակերտի երկխոսությունը բավարար է փորձը, որը պիտի կատարվի, անկախ ամեն ինչից, Հայաստանի Հանրապետությունը գործի է դրել դիվանագիտական շատ լուրջ ջանքեր եւ արդյունքները արդեն իսկ բոլորս ենք տեսնում, եվրամիության նորից եմ կրկնում երեքվա շատ կարեւոր հայտարարություն։ Փաշինյան, Բլինքեն հերախոսազրույցը։ Փաշինյան, Բլինքեն հերախոսազրույց, որին պիտի հաջորդի նաեւ Բլինքեն-Բայরাম հերախոսազրույցը ու Հայաստանի Հանրապետությունը բացի դիվանագիտական ջանքերից խնդրում եմ Բոլորը ճիշտ հասկանanak իրավիճակի լրջությունը, ոչինչ ավելին ըստ երևույթին ես բան չի կարող։ Այն արկածախնդիրները, ովքեր կոչ են անում, փորձում են հրահրել նոր ռազմական բախում, ուժի միջոցով լաչինի միջանցքի բացում, ես մարտիկ կամ չեն հասկանում, ինչի հետ գործ ունեն կամ ուղակի գործում են Հայաստանի Հանրապետության շահերին դեմ մաքսիմումը ինչ կարող է անել Հայաստանի Հանրապետությունն անում է Լեռնային Ղարաբաղի մասով։ Լեռնային Ղարաբաղում ներքաղաքական կուլիսային բախումներին վերջ պիտի դervի ու Արցախի իշխանությունները պետք է իրենց պատասխանատվության չափն ու բաժինը եւս հասկանան ու անկալեմ ի վերջո որ 120.000 քաղաքացի շրջապակման մեջ էս բահին ու էս բահին խոսել ընտրություններից Արցախում այդպիսի խոսակցություններ են էս բահին տարածվում խոսել չգիտեմ արցա ադրբեջանի հետ խոսել թե չխոսել, բանակցել թե չբանակցել, այս հարցի շուրջ ների իշխանական պայթյուն առաջացնել ու বেরել հասցնել նախընտրական իրավիճակի արցախը, սա եւս արցախի շահերին դեմ է ու այս իրավիճակում Հայաստանի Հանրապետության եւ արցախի իշխանությունները պետք է փորձեն տեսակետները մոտեցնեն, որքան հնարավոր է։ եւ բանակցեն արցախի իշխանությունն ադրբեջանի իշխանության հետ։ Հայաստան, Ադրբեջան, Արցախ Ադրբեջան, Հայաստան, Ռուսաստան, այս բանակցությունները աննդադ่ետ պետք է տեղի ունենան ու ամենակարևորը բանակցությունները պետք է տեղի ունենան որքան հնարավոր է երկկողմ ձևաչափով, բացառելով որևէ երրորդ երկրի այդ թվում եւ հատկապես Ռուսաստանի դաշտությունը։ Արցախցիները պետք է ի վեր չո գնահատական տան, ոսկից Արցախում ապրող բնակչության մասին չի։ Բանակցությունը վաղուց տվել է այդ գնահատականը։ Այսինքն իրենք պետք է պատրաստ լինեն բանակցել Ադրբեջանի հետ։ Պետք է բանը պատրաստ լինեն բանակցել եւ իվերջո շրջափակումից դուրս գալ ու մի բան մտքում միշտ պահել՝ քանի դեռ շարունակում են Արցախում ապրել հայեր, Արցախը շարունակում է մնալ հայկական։ Շնորհակալություն։ Ես եսնեմ իմ հյուր քաղաքագետ հարություն Մկրչյանը շնորհակալություն ուշադրության համար, հաջողություն։